Orniam dermer Iisus Hristos. Amen. Աստված չգա։ Ուս
ուստի անոնք ապականեցան եւ զսվելի արագույն մեջ ընկան, չկա մեկը, որ հարի մի գործը։ Դեր ելինքեմ գնայի մատոց, տեսելու համար, թե կա արդյոք իմաստուն մարդը, որ Աստուծո կթարնա, Աստուծո գնայի։ Ամենք նա խոտորեցան եւ մոլուտյանց քիրը ինգան, չկա մեկը, որ հարի մի գործը, չկա մեկը, ոչ իսկ մեկ։ Երբեք խելքի պիտի չքան բոլորանով, որոնք չարի կգործեն, անով, որոնք իմ ժողովուրդը սկուտեն հացի պես եւ դիրոջ չեն աղոթել։ Հայց հանգարձակի դերս իրենք ահ ու թողի միմատներ, որովհետեւ Աստված արդա մարդոց հետ։ Չարակործները աղկավին խորուկները կծաղրեն, կհեկնեն, բայց դերը ինքն է աղկավին ապավենը, որ դեսնեին Աստուծո ժողովրդին փրկությունը, որ Սիոնեն բինիքա, երբ դերը ետ դարձնեն քերին դարված իր ժողովուրդը, Հակոբի սերունդները պիտի ծնձան եւ ուրախան։ Շատ բարձ սալմոս, որում մեջ ամեն ինչ հստակ է։ Աստվածաշունչ մատյանի մաս կազմում այս հատվածը կխոսի մարդոց մասին, կխոսի չար մարդոց մասին, որպեսի չարերը ցկեն իրենց չարությունը եւ նոր մարդ դառնան ու նորովին եւ տիրոջ աղոթեն։ Առաջին համարի մեջ կգարդան հետևյալ քաղաքարի մասին, որոնք կսեն, թե Աստված չկա, անմիտ մարդիկ կսեն, թե Աստված չկա։ Մեր քրափահար հին հայերեն լեզվի մեջ այս տախտասությունը որքան գեղեցիկ է եւ այսպես կսվի. Անսկամը սար իս սրդի գյուրում, թե ոչ քո է Աստված, ան ո Աստուծո գոյությունը, Աստուծո ներկայությունը ուրանա, անիկա անսկան մանե, որովհետև չսկա Աստուծո ներկայությունը իր կյանքի մեջ, ան ո ուրանա Աստուծո գոյությունը, ան ո ուրանա Աստուծո ներկայությունը մարդոց կյանքի մեջ, այս աշխարհի մեջ, իրենց անձի մեջ, անոնք պարզապես Աստվածաշունչի մեջ գտնվում, որ անոնք անմիտ են, ոչ մեկ բան գարժել, ձով քիրություն ունենալ, շատ բաներ գտնել, բայց քիրության բանալին Աստված չունենալ, ոչինչ գարժել, շատ բան գարտալ, շատ բան անփարել մեր մտքի մեջ, մեր կլպու մեջ, սակայն այդ բոլորը չունենան իմաստը, որ մեզի կյանքի մեջ կպահեն։ Մարդ քիրության ճամբով, ընթերցումներու ճամբով եւ զանազան միջոցներու ճամբով կսարքանա, կպարսանա եւ գաջի, եւ ավելի գաջի, եւ ավելի կսարքանա։ Բայց հանգարց մարդուն թիմած, իմ թիմածս, ձեր թիմած եւ բոլոր իմ թիմած թուր մգել եւ մարդ ուզել այդ դրան պահալին գտնել։ Թարցյալ մարդը կմտածե, թե ինչ է այդ դրան պահալին, որ խոշոր թուր մնել, ինչպես կարելի է պանալ այդ թուրը եւ հոմ եղածներում մասին կիրություն մարդիկ կմտածեն, այդ չեն դնալ եզրակացության վրա, որովհետև այդ թուրին փանալին թուրը ինքը Աստված է, Հիսուս Քրիստոսն է մեր Աստվածը, ան որ ուզեք գիտնալ, պետք է Աստուծո մոտենալ։
առանց Աստուծո բոլոր գիտություններն արգելանան գիսատ, որովհետև բոլոր այդ գիտություններում ստեղծիչը, շարժողը, կանքում պահողը ինքը Աստված։ Ես վստահ եմ, որ մեր բոլորին կյանքի մեջ մենք կվայելենք Աստուծո ներկայությունը։ Երբեմն մարդկային օրենք նկարանան և ասել, ով ես, ուր ես, ով դեր։ Բնական է ես հարցումը, որ բոլոր մարդիկ կհարցնեն։ Բայց անմիջապես ենթադրենք, որ Աստված մեր ողքին է, Աստված մեզի հետ է։ Սուրբ Գրիգորն Արեգացին, որ ասկեց 10 տարի առաջ ապրած է, ասկեց 1000 տարի առաջ ապրած է, Աստուծո մասին հետևյալ գեղեցիկ նախադասություն է ասել։ Աստված այնքան հեռու է, որ չես կարողանա հասնել Աստուծոն։ Միաժամանակ Աստված այնքան մոտ է, որ երբ շուրջդ գնահիս, զին չես տեսնել, որովհետև ինքը քո մեջ է։ Դու ուր ես հարաբերական Աստուծոն։ Դու պիտի որոշես, որ ինչ է քո մտերմությունը Աստուծո հետ։ Անմիտներու համար, անոնք որոնք կուրանան Աստուծո ներկայությունը, Աստուծո քոյությունը, անոնց համար Աստված հերու է, Աստված անընդհատելի է, Աստված անհասանելի է։ Բայց հավատացյալ մարդու համար Աստված այնքան մոտ է, որ երբեմն հավատացյալն ասել, ուր ես, ով դեր, և աջցախ կդառնա, մոռանալով, որ իր դերը, իր աջին գանցախին չէ գեցած, իր սրտին մեջ գեցած։ Հարկ Աստուծո, մենք ամիտներ չենք, որովհետև մենք բոլորս կթավանինք և ընդունինք Աստուծո խոյությունը, և իր խոյությունը ուժ ուտա մեր ձի, մեր կյանքին իմաստը։ Երևակայեցեք, եթե Աստված չլա, Աստուծո զորությունը չլա, եթե հավիտենական կյանքը չլա, եթե մեր դեր Հիսուս Քրիստոսը չլա, ինչու մենք պիտի ապրենք կյանքը շատ խիստ, երբեմն շատ օրենքներով, երբեմն շատ ազնիվ, որպեսզի չդրտմեցնենք այդ Աստված։ Մենք կհավատանք Աստուծո զորեր ներկայության մեր մեջ մեզ, և պիտի շարունակենք հավատալ, որովհետև այդ ներկայությունը կգտնեմ իմաստ ունի մեր կյանքին, և գսենք, և պետք է ասենք, եթե չենք ասել, որ գաբրինք, թող մեր կյանքին մեջ են Աստված պարապում։ Գարժի այս կյանքը ապրիլ, որպեսզի Աստծո մասին լսել, որպեսզի Աստծո մասին մենք երբեմն, մենք խոսին, մենք արտահայտենք։ Եթե բան մնալու չունենք, գարժի ապրիլ, որովհետև մենք Աստված ունինք։ Երկրորդ համարի մեջ հետևյալ գաղափարի մասին մենք կգարթանք։ Իմաստունը ան է, որ Աստուծո կդառնա, ձայն կճանչնա։ Առաջին համարին պատասխան։ Անմիտները անոնք են, որոնք Աստված չեն ճանչնա։ Իմաստունները անոնք են, որոնք Աստված կճանչնան, Աստուծո կդառնան։ Աստուծո դառնալ կնշանակե Աստված տեսնել ոչ թե անպայման նյութեղեն մարմինով, նյութեղեն շուրջ հարված միսով, ոսկորով, ոչ։ Աստված տեսնել երբեմն ամենեն պարզ բաներում մեջ, ամենեն պարզ երևույթներում մեջ։ Արիթովը դարեց հոգևորական սավինձին։ Հայր Սուրբ, մեծ բաներ պետք չէ ունենաս, որպես երջանկյունս։ Բզդիկ բաները կփաբեն, որպես դու երջանկությունը կտնես։ Եվ ուներ իր սենյակի մեջ ակվարիում, մեծ չէ, փոքր, և մեջը գար golden fish, գլողակցուկը։ Եվ սա նաև այս ակվարիումին, և ուրախացիր։
փորձենք բզի անելով ուրախանալ, զիրալ տեսնելով ուրախանալ, հարել լսելով ուրախանալ, երբ երկելով ուրախանալ, մեր ծաղակին մամ անոթի եմ խոսքը լսելով ուրախանալ, և զանազան ու իչ խոսքի, որոնք շատ բացմաները, և եվ եմը ժմիտա ուտել է մեր դեմքին, բայց մենք պիտի ուրախանալ հոգը պանել, պետք է սորվին ուրախանալ զտիկ պանել, և այս բոլորը մեզ կսորվեցին են, որ բենք չեմ են մեծ պրաշկներ ընտրեն, և եմը շատ զտիկ պանել մեջ աստոզորություն եմ դեսնենք, շատ բարձ պանելուն ընտմեջ եմ, կտեսնենք է աստված ինչպես կգործել, և աստված ինչպես ուրախացն է, աստված ինչպես երջանի կպահեմ ես, չիկ կտապեր, բայց մենք բիդի տեսնենք, կգրգում եմ նույն կաղապարը, չիկ բիդի տապեր ես կե, բզիս ամերով կա, բենք չեմ ընտենք խոշոր իրե, թեպքեր, երևույթներ, այլ բարձ պանել, պետք է պավեն մեզ, որպեսի մենք Քրիստոնեության մեջ պար մգավոտքենք, որ մենք պետք է միշտ գործած են, պավարարված են ասկանք, կպավեն մեզ, մեր ընդանիքը, կպավեն մեզ, մեր ուրեր և եղպայներ հոգևոր, կպավեն մեզ, մեր ունեցածը և չունեցածը, կպավեն մեզ, պավարարվին, շնորհակալությունս է, ամեն են բարձ մայրական, և նույնիսկ է, որ ծաղիկ մտեսնենք, բնություն մտեսնենք, ասի հաճախ կգրկնենք, որ դեպքը հավատալոսով։ Նայնով մենք Աստծո գործը մտեսնենք, ինչպես որ դարեց հոգևորական ասավ ինձ, ծուգին դառնալը դիտե և ուրախություն կլինի, թուգը, ծերունելու մեջ, բզիկ պամը մտեսնենք, այդ կրնա անլալ ծեր զավար, այդ կրնա անլալ ուրիշ ուրախություն, տարբեր ուրախություն, և այդ ուրորը թող ծեզի լսեն, որ երջանք եղեք, աստված ծեզի եղեք, անվոր չի պավարադվիր, գտե շանակի աստո ներկայություն իր մեջ շատ զորեղ չէ, որդև հոմ ուրվոր աստված կա, հոմ կողունակություն, եթե մեջը դասված կա, դու կողունակ դու դաս, ինչ որ ունիս սուսեն, պարկ կեզ, դեր, շնորհակալ, այս ոգին կիդեմ, որ մենք ունինք բոլորը զալ, բայց կիչմը ավելի պետք է զարգացնենք, և ամեն են ոգր պան համարը լսենք, ով դեր, շնորհակալ, կիդեք ինչ պետք է եսենք շատ աջող մեր կյանքին ընթացքը, այս ունեցածից ալ ես արժանի չեմ, պարկ աշտով ասիտ, ասի լսեք աջիս, ծերմտքի մետ, ծերմտքի մետ, ասեք, այս ունեցած թիրքիս, հանքամանքիս, ունեցվածքիս, պարեկան մերուս, եթե իմ մեղկերս պտինայի, ասոնց ես արժանի չեմ, շնորհակալ եմ ովդեր, որ ասոն ես ունի, քործ ունի, աշխատանք ունի, մայրը, հայրը, մեծ մայրը, պարեկան ունի, ընգեր ունի, եկեղեցին աջախ է, սարգավակ եմ, վարդաբետ եմ, թբիր եմ, գերք եմ, գնվակ եմ, թեր ինչ պետք է ունենայի ես, կամ ինչ պետք է ունենայի դու, ինչ որ մի կպավեմ եսի, այլ, միակ բան որ մի դավեցն է, մեր հավատն է որ իրար, ինչպես որ դու իրը սա Հիսուսին դեր, գհավադան, բայց հավատ կսավերցուր, մենք ալսենք դեր գհավադան, բայց մեր հավատ կավերցուր, որ մենք տեսնենք այդ պազում որտությունները, որ անցրեմի մեզ կտապես մեր կորոյի վրա, ամմեն ժամ, և անում ճամտով մենք հարկ տանք կեզի։ Երորդ և չորորդ համարներու մեջ կգարտանք հետևյալ գետի մասին, ուր գսվի, եգեք դիրոչ ապոթենք և չարիկ չգործենք, դիրոչ ապոթենք, չարիկ չգործենք,
դեռ մի երկու փով կովի եւ թեմքի մածու կա եւ հետեւյալ իրականությունը եւ ճշմարտությունը կփածվի մեր բոլորի ինտիմաց դիրոջ աղոթել կնշանակե չարիք չգործել ամբողջ չարիքը գործել դիրոջ իր աղոթքը որ կփարչացնե լիարժեք չն մենք չի գնար երկու դերերը ծառայել թե փարիին եւ թե չարիին մենք չի գնար երկու հավասար թակավորներ իշխանավորներ ունենալ մենք մույսեն ավելի վերք այն բերաններ որ ասված տված է մեզի ասվածաշունչի մեջ չգարտան անոն չեն գնա միաժամանակ օրհնությունները բխեցնել եւ միաժամանակ անեցք կամ օրհնություն կամ անեցք բայց անեցքը մեկ կողմ դնենք միայն օրհնություն նույնպես աղոթական մեր կյանքի մեջ հավատացյալ մարդը քրիստոնյա մարդը այն է որ իր աղոթքը այնքան վեր կբահե որ չարությունը կփլի իր կյանքի մեջ բայց լավ գիտեք Սամուսելու հետեպյալ խոսքը թե աղոթել եւ թե չարի կործել քով քովի միասին չեն գնալ մութը եւ լույսը միաժամանակ կոյություն չեն գնալ նույն սենյակի մեջ գրնակ պատահին գրնա պատահին որ ցերդան մեջ լույսը գվարե լույսը գնա բայց մութ գնա չունա Գամ ուսավոր է, գամ մութ է, գամ հարի կործելով պիտի աղոթեն Աստծուն, գամ մենք չարի պիտի կործենք և հերում պիտի մենք Աստծուն։ Ուրեմն չար մտածումը, չարի կործելը, որ կան գրնան պիտի հերացնենք մեզ մենք, վտարենք և ամոր դեղը, ամոր պարձը պիտի լեցնենք մեր յանքի մեջ, աղոթով։ Հինգերորդ գետը այս գետի մասին հաջախ մենք խոսեցանք եւ դակավին մենք խոսենք որովհետեւ այս տեսակետը այս ընդբռնումը մենք սերտենք Դավիթ Մարգարեին Սամուսել այդտեղ շատ հաջախագիությամբ շեշտված է որ Դավիթ Մարգարեին լսե ինքսինքին լսե հետո մարդուց հիշեցնե որ Աստված արդար մարդուց է Հաճախ պիտի հանդիպենք այս խոսքին, որ Աստված արդարություն է սիրել, արդար մարդոց հետ։ Աստված հետ է այն մարդուն հետ, որ իր արդար վաստակած ուտել։ Աստված այն մարդոց կողքին է, որոնք իրենց կյանքի ընթացքին մարդոց հետ իրենց հարաբերությունը արդարության դնեն, անկեղծության, որոնք հեռու են չարաբերության են, չար խորհուրդները, որոնք հեռու են բոլոր տեսակի չար գաղափարները, որոնք կան շուկ ցկելու քրիստոնյա մարդուն հոգևոր կյանքի վրա։ Այնպես որ, երբ ասենք Աստված արդար մարդուն կողքին է, նաև մենք պես հիշեցնենք որպես քրիստոնյաներ, որ մենք կոչված ենք արդար լինելու, ինչպես որ մեր ստեղծիչը ինքը արդար է, մեր արդար Աստված։ Վեցերորդ գետը եւ ամեն աչքար գետը, որ մասին քիչ ավելի ընդարձակ պիտի խոսիմ եւ ուզեմ ձեր ուշադրությունը լայնորեն հրավիրել այս գետի վրա։ Շատ կարևոր գետ։ Դերը ապավենս է, դերը ետ կդարձնես իր սկերութենը, դերը իր ժողովուրդը ետ կդարձնես սկերութենը։ Հացապը։ Մեր դերը օգնող է, կօգնի մեզ, երբ մենք դժվարության մեջ ենք։ Մեր դերը առաջնորդող է, չսեր քնա այս ճամփային, գսե քալե այն ճամփային, որ ես քալեցի։ Ինչ որ ինքն է, ինքը կործած է, ինքը քարոզած է, գսե ադիգա։ Դերը մեզ գարաշնորդ է, մեր դերը ուղություն ունդա մեզի։ Չսը, որ Գլենդել են երեք և պասադինակից է։ Դերը գսը, ուղիվ ճամպայել իր, մեկ մայլ են աչտացիր,
ճամփան շարունակել, ցախտարցին եւ այսպես կբացատրի եւ մեզ կհասցնի դեպի մեր հոգեբոր տունը, դեպի արքայությունը։ Լրեպնա։ Աստված ուղղությունն է, չսերի այնքան։ Այսօր բոլորը սա մենք մեր սելյուլարներում մեջ, մեր iPhone-ներում մեջ ունիմ շատ մը app-եր, GPS եւ այլն։ Եվ գտնենք ու որ ուզենք երկար, եւ հոն երկար։ Առանց վախի երկարում երկար, որտեպ գինենք, որ ինքը մեզ ուղություն մի դիտա։ Եպեմ են սխանամ, ուրիշ էքսիտ կնենք։ Ես տագավին նոր եմ այստեղ, երբ եմ ճամպան կշվարին, որնակ յոթեն եմ եմ ուտեղ ուտեն եմ եմ եմ, ամիջավես կսեմ, որ ինչպես է դիտի թարնամ եմ ճիշտ ճամպան մի դիարնեմ, ծույց կուտա GPS-ը, կսեմ, որ աչ տարդիցավ կարծիտ ետ ետ իր, բայց կվստահին GPS-ը։ Հոգևոր կյանքի մեջ դու գալ Աստծով ինի վստահի, ճիշտ ուղություն կուտա Աստված։ Եթե ձեր հոգևոր կյանքի մեջ, ձեր քրիստոնեական կյանքի մեջ սխալմամբ յոթին դեր ուտեն դուրս եկավ, Աստված ետ կդարձնե ձեզի և ետ մայր ճանում վրա ետ ձեզի։ Գհավադան, միտի հավադան։ Ինչպես որ կվստահին, ում որ միտի երտանք այսօր, GPS-ին, մեր հոգևոր կյանքի մեջ որ միտի վստահին, Սուրբ Աստծո տված ուղության և քարեն և ընդանան ճիշտ այն ճամպայեն, ուր որ մենք ուզենք հասնի։ Նույն Աստվածը, ինչպես որսի, օգնող է, առաջնորդող է, ուղություն տվող է, հովանավորող է, ինչ կնշանակի հովանավորել։ Դու կսկսիս ու գործիդ, Աստված հերում գետած չի դիտեր քեզի, հովանոց կթարնակ ու վրաց, և դու կկալես, Աստված կհովանավորել, կհովանոցե մեր կյանք, և մենք կկալենք, արև հրնա, այդ հովանոցը մեզ կպաշտպանե, անցրև գնա, այդ հովանոցը մեզ կպաշտպանե, մեր Աստվածը նաև հովանավորող է։ Եվ շատ քեղեցիկ փառմը, մտածումը, գաղափարը, Աստված ընդունող է։ Երբեք չսեր գնահ, երբեք չսեր հերացի, Աստված ընդունող է։ Դու գծկես երկաս, ետ ուզես դառնալ, ետ գտնվել։ Հարցյալ կհերանաս, որեն ուզես դառնալ, հարցյալ գտնվել։ Հարյուր անգամ, հազար անգամ, հարցյալ գտնվել։ Դու պիտի չընդունեի, ես պիտի չընդունեի մեկը, որ գծկե գերթա, ետ գուկա, ետ գերթա, բարեկամ գտարնա, գհերանա, ոչ մենք մարդ պիտի ընդուներ, այդ Աստված կընդունի, որտեղ ինքը մարդ չէ, ինքը Աստված է։ Միակ դա հարցն է հոգևոր հասկացողության, որ երբ ուզենք մեր գլուխը գնել այդ հարցին վրա, միշտ հոն, միշտ իր դեղը, պայմանով, որ մենք գտնենք և հոն գտնենք մեր անհանգստությունը։ Աստված ետ կթարցնե ժողովուրդը, ընտանիքը, անձը, երբ կթիմե իրեն։ Երբ մեկը կուզե թիմել Աստծո, Աստված ետ ուղություն կուտա, գեշ ճամփանջից կեր։ Անգամ ևս կսեցի ինչպես պիտի շարունակես տուն ու հոգևոր առաքելությունը և ճամփորդությունը այս աշխարհի վրա։ Եթե քո ընտանիքովդ դժվարության մեջ ես և գանձատարնաս որ տուն, դեր և դիդին և զավակներ, ունիք դժվարություն, գսկակ որ սխալ ճամփայեք ընդանա ընտանիքը, թիմեցեք Աստծո, և Աստված ետ կթարցնեցես, ինչպես որ Աստված ետ թարցուց Իսրայելի ժողովուրդը, և Աստված միշտ ետ կթարցնե բոլոր անոն, որոնք կթիմեն իրեն։ Եթե քերի թարցած ես, քերի վարված ես, մեղքեմը, մոլութենեմը, Աստծո թիմի ան գթարցնեք ես ճիշտ ճամփու դեպի լույսին, եթե քո հոգիդ ուրիշեմը քերի առնված է, թիմե Աստծո, Աստված ետ կթարցնե քեզի։ Եթե դու քերի թարցած ես մութ ուժիմը,
անցիմը, թեպքիմը, եւ ուզես ազատակրվիլ, ուզես ազատիլ, թիմեն աստուծո, եւ աստված ետ կդարձրի քեզի, քերութենե ազատելու համար, եւ մոր յանքում ապրելու համար, մենք պիտի թիմենք աստուծո, աստված մեզ ետ կդարձրի, նորեն լույսին կբերեն, նորեն լույսը կտեսնենք, եւ ճիշտ ճամփային կքարենք։ Եթե մենք մեղքի, մոլության, կամ ոչ մեկ թեփքի, թերևս չար գաղափարիմը, չար մտածումիմը քերին դարձազրենք, մենք պետք է դառնանք, եւ մեզ միայն աստված կշարժեր եւ դարձնել, պետք է թիմենք աստուծո։ Եկեք կանգնենք ոտքի եւ արտասանենք այն աղոթքը, որ ես գտնեմ։ Բոլորս միասին միապերանք։ Ով իմ ազատիչ Աստվածս, կյանքեմ եկող քերություններեն ազատես ես, հշրե կյանքս ու անցս կապող քերության շղթաները, ուզեմ ազատիլ, ուզեմ քեզի դառնալ, օգնե ինձի, ամեն։ Սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, ճշմարիտ ազատությունը միայն Քրիստոսով գերման ձեր ցկել։ Եթե ուզեն ազատակրվին, միտի նային Իսուս Քրիստոսը։ Եկեք երբենք դեպողորմյան, որպեսի դեպողորմյանի ճամբով ասված ընդունի մեր խնդրանքները։ Ինչ եսակ որ խնդրանքը լա, անկան ադեմ, որ հարի են մեր հաղցանքները և արժանանան աստուծո ուշադրության։ Երբենք դեպողորմյան Կոմիդասյան եղանալ։
կգամտինք, երբենք մեր վերջին երկը, հարապանական մեր երկը, մեր պարկեզ աստվածը, և այս երկին ճամբով մեր ավոտները, մեր մաղթանքները, մեր հարապանական երկերը պարսացնենք առաստված և ասենք, ով դեր այս երկին ճամբով մենք պանմը չենք ուզենք կեզ մեր, միայն ուզենք կեզ իսել, պար կեզ, բահանդ չի տրգ են, միայն պար կեզ աստված, առանց պանմը ուզելու, երկենք պար կեզ աստված. Եվ այս աղոտքինըդ մեջ է,
արժանանան ու ազնի ուշադրությանդ։ Եվ դեսնես, որ ու ժողովուրդդ կփարապանեք ես ոչ թե անպայման բանի համար։ Մենք արիդ չենք սպասեր, այլ միշտ պատրաստ ենք սելու։ Հարկ ես Աստված, հարկ ես աղաքս ամենայնի դեր, հարկ ես ամեն։ Օրդյալ կեղերի շնորհացեքով գույն, երկայքի խաղաղություն, Եվ դեր Իսուս Քրիստոս եղիցյան ձեզ ընդամենեսյանդ, ամեն։